Կոպյան, ատելության խոսքի մասին շատ խոսվեց, ես կուզեի խոսեի կենցաղային խոսքի մասին, այսքան այն կենցաղային, սովորական, այն լեզվով, որը հերարցակվում են տարբեր հաղորդումներ Հայաստանի Հանրապետության տարբեր հեռուստաընկերություններում, ու եւ ոչ միայն հեռուստաընկերություններում, նա երբ պետությունը գրում է կռիվոր կրենք, որտեղ հիշում եմ երեխա ժամանակ որ ֆուտբոլ էին խաղում, ասում են կրենք, ասում են գնացեք կարանում չամադան կրեք. Բայց պետությունը խրախուսում է գովազ, որտեղ գրած է կրեք, դու ամեն ինչ կարաս, հիմա կարծեմ Իդրամն է մի հատ գովազ դանում, եթե չեմ սխալում, հեշտ է. Այնուամենայնիվ ես հարցս հետևյալն է, դուք չեք կարծում, որ ձեր հանձնաժողովը որոշակի առաքելություն ունի, որ լեզուն նույնիսկ ամենակենցաղային մակարդակի վրա ճախճատվի. Երեկոյան լուրերը դեռ քիչ թե շատ գրական հայերեն են հնչում. Բայց մանավանդ առավոտվա, մանավանդ երիտասարդների համար նախատեսված ծրագրերում, չգիտեմ, մոդա դարձել, ինչ ա դարձել, որ այդտենց այդ կենցաղային տնական կիսագողական, կիսաժարգոնային լեզուի հնչում. Ես քաղաքական կոնտեքստի մասին չեմ խոսում, լավ, ես խոսեմ ուղղակի պարզ կենցաղային հաղորդումների մասին, եւ նրա մասին չեմ խոսում, որ դեռ ասին, չգիտես ինչի թինեյջեր են ասում. Ես խոսում եմ պարզ, դու կարաս, մենք հասկանում եք, չի ինչի մասին է խոսքը գնում. Ոչ թե հասկանում եմ, այն իհարկե կիսում եմ մտահոգությունը. Ես դրա մասին պատասխան եք, պարոն Ակո։ Երբ որ ես դրա մասին խոսում եմ, ապա ես նույն էմոցիաներով եմ խոսում, հա, որովհետև տեսնում եմ։ Ես անհամեմատ միգուցե օրինակ վերեմ, նույնիսկ այն պատերազմի ծանր տարիներին, եւ երբ որ հեռուստատեսությունում եմ աշխատում, մենք հատուկ գեղորդ էինք հավաքում եւ մեր հին կադրերը ես երիտասարդ էի հլը, եթե այդպեսի, հա, բովանդակություն էր գնում, ինչ որ փողոցային ժարգոն կամ բան, չգիտեմ մեզ ինչ էին անում, հա, ես չնայած այդ կառույցի ղեկավարն էին, ինձ բանի պես, հա, երեխայի պես համոթանքներ էին տալիս։ Այսօր այդ համակարգերը, հա, վերահսկողության, գերարտական խորհուրդներ են, պետությունն է, հա, նրանք չկան։ Չկան, եւ դա առաջինը, երկրորդը չկա հանրային պահանջ, մաքուր լեզվի, չկա։ Ի վերջո հեռուստաընկերությունները ցավոք արձանգում են հանրային պահանջին։ Եվ ուղիղ համեմատական, երբ որ մենք տանում ենք, ինչքան փողոցային լեզու կա, ինչքան վատ բարքեր կան նկարգրված սերիալներում, այդ սերիալները շատ ժամանակ ավելի մեծ, հա, վարկանիշ են ունենում եւ ավելի մեծ գումարներ են վերում հեռուստաընկերություններին։ Էլի այստեղ, հա, կոնցեպտուալ խնդիրներ կա։ Ոնց պետությունը դա պետք է կարգավորի, ով պետք է անի, դա մեր գործը չի, որովհետև ցանկացած մեր այդպիսի միջամտությունը խմբարական քաղաքականության մեջ, ասում են, սա բան է, ժարգոն է, որը իրականություն է, դուք ուզում եք մենք զուգահեռ իրականություն ստեղծենք, եթե մենք հանցավոր աշխարհն ենք ցույց տալի, այնտեղ համապատասխան բան տիլնի, ժարգոն տիլնի, եթե մենք ցույց ենք տալիս, հա, սուբմշակույթը երիտասարդական, այնտեղ այլ պտի լինի, մարզերում բարբարով են խոսում, մեր համար որպես ոչ մասնագետների, դա եթե մենք սկսենք կարգավորվում, մենք ավելի մեծ սխալներ կանենք։ Ես կարծում եմ, ստեղ, չգիտեմ, ստեղ գործական միավորումներ, լեզվի տեսություն, համապատասխան գերատեսություններ, դպրոցներ, բոլորը անելիք ունեն, բացի մեզանից, մենք կարող ենք մտահոգությունը արձանագրել, բայց որևէ գործիք, եւ աշխարհում որևէ մեկը գործիք չկա, երբ որ կարգավորող մարմինը, մարմնի վրա ֆունկցիա է դրած հետևել գրագետ խոսքին, հա, գրագետ լեզվին, բարքերին, մենակ լեզուն չէ, լեզուն ինքը արտահայտում այն բարքերը, որոնք կան, ընտանեկան բռնությունը, մենք խոսում ենք քաղաքական բռնության մասին, երեխաների դեմ բռնությունը, այն գոհական բարքերը, որը միջև հիմա էկրաններին կա, ինքը անծայրածիր բան է, հա, խոսալու թեմա է, այդ ամեն ինչը պետության, հա, միջամտության, պետությունը բոլորին, նաև ձեզ այստեղ, միջամտությամբ պետք է մշակվի այնպիսի, հա, կոնցեպտ, հա, հայեցակարգ, որով կամաց-կամաց այդ ամեն ինչը նվազեցվի։ Մեզ բարձրացնում են հարցեր, որի հասիատերի վերջը մենք չենք, էլի։ Ես ձեզ հավատացնում եմ, մենք նույնիսկ շատ ավելի շատ ենք անում, քան մեր լիազորությունների մեջ է։ Խնդրելով, հա, նույնիսկ եղել է հաղորդումներ ենք անել եթերից, որտեղ մենք գտել ենք, որ այդպիսի, հա, մեջը գոհական բարքեր կա, ոչ քաղաքական, բայց դրա իրանքում մենք ի վերջո չունենք։ Արձագանք։ Սկզբունքով այն ասած, ինչ է, մեկ համաձայն էի, բացի նրանից, որ կա պահանջարկ, առաջարկը բերում է, պահանջարկը ծնում է առաջարկ, որովհետև այլ մոտեցում էլ կա, որ կա առաջարկ, որը բերում է պահանջարկի,
Երևանի նախկին քաղաքապետի իր հաղորդումներում իբրև թե ծիծաղալու, ծաղրելու լեզու էր օգտագործում, եւ դա որպես առաջարկ էր, եւ հետո հանրության որոշակի խավ, մանավանդ երիտասարդությունը սկսեց այդ լեզվով խոսել։ Եվ ստեղ արդեն հարց է, հանրությունն էր պահանջում, որ Երևանի նախկին քաղաքապետը այդ խայտառակ հայերեն լեզվով ինչ-որ հաղորդումներ եթեր տար, նկարեր, թե իր այդ խայտառակ լեզվով ծրագրերից հետո երիտասարդության մի մաս փորձեց դրան կապկել և սկսեց նույն ձևի խոսել։ Բայց քանի որ փիլիսոփայության մեջ չեմ ուզում մտնել, ուղղակի ես ուղղակի կոչ կանեի հորդորել, եթե դուք ունեք փափուկ ուժ, հորդորել հեռուստաընկերություններին հետևել, որ իրենց եթերից կենցաղային վուլգար այդ լեզուն փոխարինվի գրական հայերենով, որտեղ եթե երիտասարդական հաղորդումը, երիտասարդական հաղորդումը նաև կրթական կոմպոնենտ պետք է ունենա։ Շնորհակալություն, համաձայն եմ եւ աշխատում ենք, բայց այստեղ փոքրելյան համաձայնությունն եմ, ինչքան մեր պետությունը պարտադրի այն մշակույթը, որի մասին խոսում ենք, բարձր մշակույթը, ինքը միևնույն է փոքրամասնության արժեքներն է։ Ստեղ այդպես է, հա, Սպիտակցի Հայկոն կհավաքի մեծ մարզասրա համերգի համար, Ռախմանինովի համերգին կգնան 200-ից 300 հոգի։ Ինչ ուզում պետությունն անել, եւ այստեղ է, եւ Միացյալ Նահանգներում է, եւ Ֆրանսիայում է։ Սա չխնդիր է, այսինքն դրա համար պետության մոտ կան հանրային հերարձակողներ, որոնք այդ փոքր մասայի վրա աշխատում են։ Ես մի քիչ հորետեսությամբ եմ նայեմ, ընդհանուր ժողովուրդը, որ կրթվածելին չկա տենց բաներ, այն համակարգերը, որոնք դրան ձգտել են, բերել են տոտալիտարիզմի, գիտենք ինչով ավարտվել էլի։ Եվ ի պաշտպանություն նախկին քաղաքապետի, եթե մենք հանում ենք այդ լեզվական բաները, որոշ քեչեր ընդեղ, բավականին մեծ դաստիարակչական նշանակությունն են, միանշանակ։ Եթե մենք ձև ու բովանդակությունի բանը, հա, այդ շիպկան, հա, բախումը հանում ենք, բավականին մեծ դաստիարակչական էլեմենտ կա, միանշանակ։ Իմ կարծիքն է դա։ Շնորհակալություն։ Պարոնակ, եթե թույլ տաք, որպես ձեր երիտասարդ գործընկեր, ես էլի ես բանավեճի միջամտեմ, որտեղ հետաքրքիր թեմա է, ես կարծում եմ դուք խառնեցիք երեք բան. Ճաշակը, այսինքն ինչ-որ, կամ մշակույթը։ Մեր խոսակցության մեջ բոլորս։ Դուք երկուսով էլի, ես որպես երիտասարդ սերնդի ներկայացուցիչ չեմ ասում։ Չէ, բայց ինչու ոչ։ Դուք, բան, մշակույթը, բարբարը և ժարգոնը, ինձ թվում է, խոսակցության ընթացքում դրանք փոխատեղվեցին, որովհետև օրինակ ըստ իս կարանք և կրենք բարերը ոչ թե ժարգունային են, այլ Երևանի բարբարն են, ինչպես և Ա բանը, վերջավորությունը։ Դե էդ եմ ասում, էլի սուբյեկտիվ է, էլի դա։ Ու պլյուս, ով ասեց, որ օրինակ Երևանի բարբարով կամ նույնիսկ ժարգոնով չի կարող, օրինակ, արժեքավոր մշակութային որևէ ստեղծագործություն լինի։ Օրինակ հիփ-հոփ։ Դա չեմ ասում, ես զուտ ասում եմ, որ ճաշակի հարց է, էլի։ Բայց ինչև է, հարգելի գործընկերներ,